Գիրիո եւ ասենք հայերու եւ Գիբրոսի գաբերը բաղան հին են, բայց այդպես մինչև 11-րդ դարը շատ այդպես երկար գաբեր չկային։ Մեկ այդպես մեկ բան մգբադայել բան։ Բայց ամենակարևորը երբ որ երկուքը դարձան թագավորություն եւ մեր թագավորություններ, որտեղ հայոց թագավորությունը Հայաստանի մեջ չէր։ Ճիշտ Գիլիգիա էր, այսինքն Գիբրոսի թիմացը։ Ուրեմն բնական է, որ խնամի դարձան եւ շատ ամուսնական գաբեր կան։ Երբ որ ամուսնական գաբեր գսեմ, պետք չէ միայն ամուսնական դեսագետով համարել, որ դեսա քաղաքական գաբեր էին։ Այդ ժամանակ այդպես էր։ Քաղաքական գաբերը ամուսնական գաբեր էին։ Եվ մանավանդ ուրեմն հայոց թագավորները այդ Գիբրոսի հայոց թագավորներու հետ, լուզինյաններու հետ, բայց եւ շատ պետք չէ մոռանալ նաեւ, որ շատ ավելի հայոց իշխանները այստեղ երկրորդ շատ կարևոր դողմ կար իբելանները, որը թագավորները լուսինյան էին, բայց գարավարիչները բոլորը իբելան էին, եւ իբելաններու հետ թեր ավելի բազմաթիվ ամուսնական գաբեր եղան կան լուսինյաններու հետ, այսինքն շատ երկու մեկ կողմեն լուսինյան եւ իբելան, Գիբրոս, մյուս կողմեն հետումյան, Ռուբինյան եւ հետումյան իշխան եւ թագավորները Գիլիգիա եւ ուրեմն բանական չէ, ինչպես որ հայոց թագավորության անգումեն հետո Տիդրոսը դարձավ Գիբրոսի թագավորներուն։ Խորհրդանշական է, բայց կարևոր է ալիգա։ Չի մոռանանք նաև որ երկու լուսինյան թագավորը իշխեցին Հայաստանի վրա, նույնիսկ եթե գար ժամանակ էր, մեկը 2 տարի, մյուսը 1 տարի են բաղաս, բայց սրե որ գաբերը շատ ամուր էին եւ մեկ քանի անգամ մանավանդ 14-րդ դարու սկիզբը ճգնաժամը եղավ, երբ որ Հենրիկոս II թագավորին եղբայրը Ամալրիկ Պետական հարվածով իշխանությունը կրավեց եւ իր գինը Զաբել իշխանուին մերեր։ Ուրեմն ասիկա քիչմը, ասենք 20 տարի քիչմը սարեցուց իշխանու գաբերը, բայց ատկեզად միշտ շատ գաբեր ունեին եւ մեկ խորհրդանիշ ասենք, երբ որ երկու բան 1361-ին, երբ որ արդեն շատ վտանգի տակ էր հայոց թագավորությունը, Կորիգոս նավահանգիստի մարտիկը ուզեցին որբեսի բրգվին, ինքնին Գիբրոսի հանձնեցին։ Եվ Կորիգոսը մնաց Գիբրոսի գրեթե 100 տարի ավելի, մինչև կարծեմ 1448, եթե չեմ սխալվի։ Ուրեմն սա բրգություն մներ Գիբրոսի ձոցին մեջ իննալը։ Իսկ երկրորդը դեռ ավելի 1367 կամ 68-ին, ուրեմն քանի տարի հետո արդեն հայ ազնվականները հասկացան, որ միակ բրգությունը Գիբրոսի հետ ոչ թե միայն գաբեր ունեն, այլ ուղղակի երկու թագավորությունները միացնել։ Եվ հայոց թագը առաջարկեցին Պետրոս առաջին Գիբրոսի թագավորին, որը ընդունեց, բայց 2 տարի հետո ինքը սպանվեցավ 1369-ին եւ ասամփոր զորակիրը ճուրին գա։ Գրնալ շատ բաներ փոխվել, եթե սպանությունը չլար, որտեղ այնադեն Պետրոս առաջինը գտանար թագավոր Գիբրոսի եւ Հայաստանի, հայոց եւ Գիբրոսի, բայց ոչ խորհրդանշական ձևով, իսկական ձևով։ Այնպես որ արդեն այդ երկու դեպքերը շատ խորհրդանշական են, որ այդ գաբերու համար։ Վերջին թագուհին համար Կորնելիոսի։ Այո, ուրեմն իսկական քիչմը հագիջսի վերջին թագուհի, բայց իսկական թագուհի չէր, ինքը գերձը, որտեղ երբ որ Գիբրոսի թագը ազատ էր 1458-ին գարզեմ, նախորդ վերջին թագավորը Հովհաննես II էր գարզեմ, երկու զավակ ուներ, բայց մեկը օրինական զավակը Կարլոտա Լուզինյան
Իվ մյուսը խորտ զավակը։ Եվ ուրեմն տակույն իսկական զավակն էր, Կարլոտան 1458-ին, բայց երկու տարի հետո իր խորտ եղբայրը պետական հարվածով իշխանությունը գրավեց եւ հանեց իր խորտ կրոջը։ Եվ այդ խորտ եղբայրը գինը այդ Կատարինա Կորնարոն Վենեդիքսի իշխանուի մներ։ Ուրեմն երբ որ ինքը մեռավ իր գինը Կորնարոն ժառանգեց, բայց գերս Կարլոտան ալ գշարունակվել գոչվել այդ գոչումը բայել եւ իսկականը ինքն էր հագարակ որ հանած էին։ Եվ ինքը ուրեմն հայոց Երուսաղեմի Գիբրոսի եւ հայոց թակուի էր։ Ինքը իսկականը հագարակ որ նույնիսկ Գիբրոսի վրա չէր իշխել։ Ինքը փորձեց յետ գրավել իր իրավունքները, բայց չհաջողեցավ։ Ամուսնացավ Սավուայի իշխանի մոտ, Սավուան, որ Ֆրանսայի արևելքն է։ Եվ երբ որ մեռավ ժառանգորդ չուներ, իր Դիդրոսը հանձնեց իր ամուսնու ընտանիքին։ Ուրեմն Սավուայի իշխանները դարձան թագավոր Գիբրոսի, Երուսաղեմի եւ հայոց, որը երեքն ալ թիմ չունեին, բայց այդպես է։ Հետո Սավուայի իշխանները դարձան Պիեմոնտի թագավորը Իտալիա։ Եվ հետո 1862-ին Պիեմոնտի թագավորները դարձան Իտալիո թագավորները։ Ուրեմն օրենքով Իտալիո թագավորները Գիբրոսի, Երուսաղեմի եւ հայոց թագավորները էին։ Բայց մեկ այլ դերակրքիրը այդ Բասմաջյանը, որ գրեց գիրքը այդ Լևոն 5-րդ վերջին թագավորի մասին, ինքը նամակը ինքը գրեց Իտալիո արքունիքին, խնդրելով որ այս դիդրոսները դուք գուկտակորզեք թե ոչ։ Եվ պատասխանը դբած է, ասին չէ, երբ որ Վիկտոր Էմանուելը դարձավ Իտալիո թագավոր, ուզեց որ միայն այդ դիդրոսը որ ցույց տալու համար որ կարևորը ադեր։ Ուրեմն մյուս դիդրոսները լքեց։ Բայց օրենքով դեր գան, դա գրքի այս դիդրոսներու շարունակությունը։ Շնորհակալություն։